գոլֆ դասի 5 դռնանի հեչբեք։ Մոդելի պատմությունը սկսվում է 1991 թվականից։ Այն, ինչ տեսնում եք հիմա, արտադրող ընկերության համար դիզայնի շրջադարձային ուղղություն է, որ առաջին անգամ ցուցադրվել է 2009 թվականին Ֆրանկֆուրտի ավտոսրահում։ Երկու բառով այսպիսի դիզայնը կարելի է նկարագրել որպես ոսկե միջին։ Կոմպակտ չափսերը, ժուշկալ աերոդինամիկ գծերն ու սպորտային ջիղը այս մեքենան գործածելի են դարձնում թե կանանց և թե տղամարդկանց համար, առանց տարիքային սահմանափակման։ Բացենք փակագծերը։ 2012 թվականի արտադրության Opel Astra։ Կոնկրետ այս մեքենան կրում է համալրումների առավել հասանելի էսենտիա տարբերակը և կշռում է 1298 կիլոգրամ։ Ամբողջական համալրման կոսմո տարբերակով, որը ներառում է այնպիսի առաջավոր տեխնոլոգիաներ, ինչպիսիք են կայանմանը կամ զառիվեր տեղանքում մեկնարկելուն օգնող համակարգերը, մեքենան կշռում է 1656 կիլոգրամ։ 2685 մմ անվային բազան սրահում զգալի տարածություն է ապահովում, իսկ նստելատեղերը արտոնագրված են գերմանական AGR բժշկական ասոցիացիայի կողմից, հիշեցնում ենք, որպես ողնաշարի համար օգտակար։ Խոսքերից գործի անցնելու ժամանակը։ Ընթացային մասի ամենակարևոր հատկությունները կպարզենք հենց հիմա։ Մեր ավանդական փորձարկումների միջոցով օցաձև թեստ, թափավազք և արգելակման հետագիծ։ Նախ թափավազքը։ 1.6 տասնորդական լիտրանոց տուրբոշարժիչն ապահովում է 180 ձիաուժեզորություն, որը 6 աստիճան ավտոմատ թիպտրոնիկ փոխանցումատուպը փոխանցում է առջևի անիվներին։ Թե որքանով է այս ամենը արդյունավետ, կպարզի Հայաստանում Opel-ը ներկայացնող ընկերության ավագ մենեջեր Արմեն Գևորգյանը։ Նախ 0-ից 100 արագացում փոխանցումատուպի ավտոմատ ռեժիմով, այսինքն՝ միայն ոտքը ընթացքի ոտնակին սեղմելով։ ...11.8 վարկյան։ Իսկ հիմա օգտագործելով թիպտրոնիկի հնարավորությունները։ ...11.4 Անկեղծ ասած, այսպիսի թափավազքը արտաճանապարհայիններին ու ընտանեկան ունիվերսալներին է սազական, բայց եւ պարզ հաշվարկը ցույց է տալիս, որ էներգասպառազինության 1 ձիաուժին բաժին ընկնող 7.2 կիլոգրամով կարելի է եւ ավելի լավ արդյունք ստանալ։ Թե ինչպիսի արդյունք կպարզի սմոքը։ Ավտոմատ փոխանցումատուպով ընթացքը գրանցում է 9.3 վարկյան։ Իսկ թիպտրոնիկի օգնությամբ 9.1։ Հենց այստեղ էլ թաքնված էր սպորտային ջիղը։ Օցաձև թեստ։ Կոմպակտ չափսերը, այն է 4419 մմ երկարությունը և 1814 մմ լայնությունը, պիտի կարևոր դեր խաղան իրարից 20 մետր հեռավորությամբ տեղադրված մականների միջև մանևրելիս։ Արմենն է ղեկի մոտ։ Նախ մաքուր ընթացքով 60 կիլոմետր ժամարագություն։
նորից մաքուր ընթացքով 70 կիլոմետր ժամ արագություն։ Փորձում ենք հաղթահարել նաև 80 կիլոմետր ժամի սահմանը։ Չի ստացվի։ Եվս մի փորձ։ Կարծում ենք, որ դինամիկ շարժման առավելագույն արագությունը ընկած է լինելու հենց 80-ից 90 կիլոմետր ժամի սահմաններում, եթե ղեկի մոտ հայտնվի սմոքը։ Չորս կիլոմետր ժամ։ Կարող եք Դիլիջանի շրջադարձերը հաղթահարված համարել։ Ոչ պակաս կարևոր փորձարկում, արգելակման հետագից։ Արմենն է 100 կիլոմետր ժամ արագություն զարգացնում և կտրուկ արգելակում վերջնագծի մոտ։ Աստրայի առջևի սկավառակային օդափոխվող և հետևի սկավառակային արգելակները մեքենան անշարժացնում են 30.5 մետրանց։ Ըստ մեզ, ցուցանիշը բավարար է, և դա իր տրամաբանական պատճառն ունի։ Մեքենան թեթև է։ Այլ կերպ ասած, եթե մեքենան համալրված լինի Enjoy կամ Cosmo տարբերակներով, ապա թե քաշը և թե արգելակման ցուցանիշը ավելի ծանրակշիռ կլինեն։ Կամ ուղղակի կարելի է արգելակման թեստը նույնպես սմոքին վստահել։ Սակ 8 մետր, համաձայնեք, որ շատ ավելի անվտանգ թիվ է։ Ավարտելով փորձարկումը, կարող ենք նշել, որ ստացանք պատասխանն այն հարցի, թե ինչու է այս մոդելը մեծ պահանջարկ վայելում համաշխարային ավտոշուկայում։ Ի վերջո դուք ամեն ինչ տեսաք ձեր աչքերով։ Ավտոդրայվն ավարտում է ընթացքը։ Հաջողություն ձեզ։